Բարի երեկո ձեզ, սիրելի հայեր, քույրեր ու եղբայրներ։ Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի անունով ուրախ եմ այս եթեր մտնել եւ այն միտքն է հաղորդել Աստված, որը կարևոր նախապայման է սկսել հոգևոր կյանքում եւ նախ եւ առաջ շնորհավորում եմ բոլորիդ այսօրվա տոնը Ծաղկազարդն է, նախորդող Սուրբ Զատիկի կիրակին եւ տոնին, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի մուտքը դեպի Երուսաղեմ եւ աղավնե վաճառների եւ վաճառականների մնացած վտարումը Սուրբ Տաճարից։ Եվ սիրելիներս, այս խորհրդով այդ միտքն է եկել, որ Աստված եւ Աստծո գալուստը Հիսուս Քրիստոսի անունով ամեն վայրկյան է ձեր սրտում, սիրելիներս։ Եվ իմացեք, դուք չեք կարող բոլոր ձեզ սիրելի մարդկանց հավաքել միտեղ միանգամից եւ միաժամանակ տեղում, բայց սիրելիներս, ես մի բան ասեմ ձեզ, այն կարոտը, այն կապը, որ դուք պահում եք մշտական, դա է հոգևոր իրական կյանքը, որը վկայում է, որ դուք բոլորի հետ այդ սիրո շփման մեջ եք եւ բոլորի հետ հնարավոր է, սիրելիներս, ոնց որ մեր Տերն էր հազարավորների հետ, որ կարող էր կապ ստեղծել եւ պահպանել տարիների ընթացքում, նույնն էլ դուք, սիրելիներս, կարող եք։ Դա է իսկական քրիստոնեությունը գործերով, որ դուք սիրո կապը բոլորի հետ պահեք եւ չմոռանաք ձեր առաջի սերը եւ մարդկանց հետ մանկություն սկսած մինչեւ խոր ծերություն պահեք հարաբերությունները, շփումը եւ Աստծո թագավորությունը, որը Ծաղկազարդով սկսում է, սիրելիներս, Երուսաղեմում, ինչպես եղել է նույն ձև ձեր սրտերում, սիրելիներս, եւ այն ամենով, որ մեզ սպասվում է։ Աստված ձեզ բոլորիդ հետ, Աստծո լույսը բոլորիդ վրա թող դրսևորվի, սիրելիներս։ Լավ կացեք։